Եթե հայոց եկեղեցին հանկարծ մի հատ Եվրոպայի պես միասեռականներին ամուսնություն անի, ես բարձրաձայն ասում եմ, ուրեմն եկեղեցու մեջ կգնդակահարեմ այդ քահանային։ Հերթը չի հասնի։ Իրեն հերթ չի հասնի։ Կգնդակահարեմ այդ քահանային։ Հերթը չի հասնի։ Իրեն հերթ չի հասնի։ Հասկացա՞ք։ Ուրեմն հայ եկեղեցում չի գտնվի նման քահանա, եթե նույնիսկ գտնվի, իրեն հերթ չի հասնի։ Այդ քահանային։ Քահանաները իրենք այդ հարցը կլուծեն։ Դե թող չկարծի էլի, ես էլ իրեն ասեմ զուտ իբրև եղբայրաբար։ Թող ինքը չկարծի, թե որևիցե հայ քահանայից ինքը ավելի հայ է։ Կգնդակահարեմ այդ քահանային։ Ոչ էլ որևիցե հայ քահանայից ավելի քրիստոնյա է։ Ինքը ունի այդ բանը, ես ասում եմ իրեն։ Ինքը ունի այդ մտածումը, որ ինքը շատ ու շատ հոգևորականներից ավելի հայ է ու ավելի քրիստոնյա է։ Թող թոթափի այդ զգացումը իր վրայից, այդպես չի։ Ոչ էլ որևիցե հայ քահանաներից ավելի տղամարդ։ Կգնդակահարեմ այդ քահանային։ Հայ հոգևորականները տղամարդ են, հայ հոգևորականները հոգևորական են, հայ հոգևորականները հայ են։ Եվ ոչ մի տղամարդ, ոչ մի քրիստոնյա, ոչ մի հայ թող չփորձի այդ հարցում մրցել հայ հոգևորականի հետ։